Welcome to the Universal Studios Hollywood։ Վճարելով ընդամենը 110-ից 150 դոլար, դու հասկանում ես, որ ֆիլմն այլևս էկրաններին չէ, այն հենց քո կողքին է։ Հայտնվում ես Հոգվորτսում, զգում ես հերոսների ներկայությունը, ու կան այնպիսի ատրակցիոններ, որ քեզ թվում է, թե այդ ճանապարհը դու իրենց հետ ես անցնում։ Հետո քո առաջ բացվում է Jurassic World-ը, որտեղ քեզ թվում է, որ դու ջունգլիներում ես։ Իհարկե, ատրակցիոնը չեմ նկարել, որովհետև ջրային էր, բայց այն մարդիկ, ովքեր ֆիլմը չեն դիտել, միանշանակ խորհուրդ եմ տալիս։ Իհարկե, ատրակցիոնները շատ-շատ են, բայց ես ուզում եմ հիմա մենք գանք իմ ամենասիրելի հատվածին։ Հիմա այն, ինչ դուք տեսնում եք, պարզապես ստուդիաներ չեն։ Սրանք տարիներ շարունակ ծառայում են աշխարհի ամենասիրված ֆիլմերի համար։ Այստեղ կա ավելի քան 30 sound stage, որտեղ նկարահանվում են տարբեր ֆիլմեր, տարբեր տեսարաններ, ըստ ֆիլմի պահանջների։ Տուրի ժամանակ կարող ես տեսնել այնպիսի շինություններ, որոնք կառուցել են հենց նկարահանման համար։ Օրինակ, հիվանդանոցներ, սրճարաններ, կարող ես տեսնել Նյու Յորքը, կարող ես տեսնել Տեխաս նահանգը, մի խոսքով, այս ամենն ուղղակի խենթանալիք է։ Տեսնում ես, թե ինչպես են նկարվում էքշն կադրերը ֆիլմում, տեսնում ես պայթյուն, տեսնում ես ջրհեղեղ, տեսնում ես, թե ինչպես են կոտրվում մեքենաները, մի խոսքով, սա ֆանտաստիկայի ժանրից է։ Սա իմ թվով երկրորդ այցն էր, բայց ես վստահ եմ, որ դեռ շատ են լինելու իմ այցերը, որովհետև այն ինչ քո սրտին մոտ է, դու դրանից երբեք չես հոգնում։